Միացյալ Նահանգները եւ Իրանը երկրորդ օրն է փոխադարձ հարվածներ են հասցնում։ ԱՄՆ զինված ուժերի կենտրոնական հրամանատարությունը հայտնել է, որ գործողությունների նպատակն է թուլացնել Հորմուզի նեղուցում առևտրային նավերի վրա հարձակվելու Իրանի կարողությունները։ Հարվածի տակ է հայտնվել շուրջ 90 թիրախ, այդ թվում ՀՕՊ համակարգեր, ափամերձ հսկողության միջոցներ, հրթիռների եւ անօդաչու թռչող սարքերի պահեստներ եւ այլ ենթակառուցվածքներ։ Ըստ իրանական լրատվամիջոցների, թիրախավորվել են երկրի հարավային եւ հյուսիսային շրջանները։ Իրանի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ ամերիկյան հարվածների հետևանքով հինգ նահանգում զոհվել է 14 մարդ։ Հարվածներ են արձանագրվել Բանդար Աբասում, Կոնարակում, Ահվազում, Իրանշահրում։ Չաբահարում ամերիկյան գրոհի հետևանքով էլեկտրամատակարարման խափանումներ են եղել։ Աքալայում հարված է հասցվել երկաթգծային կամրջի։ Ըստ Մեհր գործակալության, ամերիկյան հարվածներից վնասվել է նաև Թեհրանից Մաշհադ տանող երկաթուղային գծի մի հատվածը։ Ուղևորատար գնացքների երթևեկությունը դադարեցվել է։ Սրբազան քաղաք համարվող Մաշհադում հուլիսի 9-ին նախատեսված է Իրանի հանգուցյալ հոգևոր առաջնորդ Ալի Խամենեիի հուղարկավորությունը։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը Truth Social-ի իր էջում Իրանին հարվածների բազմաթիվ տեսանյութեր և լուսանկարներ է տարածել, նշելով, որ ամեն ինչ կարող է վատթարանալ։ Սա հատուցում է Իրանի կողմից նավերի երեկվա ռմբակոծության համար։ Եթե դա կրկնվի, ամեն ինչ շատ ավելի վատ կլինի։ Անկարայում անցկացված ՆԱՏՕ-ի գագաթնաժողովից Միացյալ Նահանգներ վերադառնալիս էլ Թրամփը հայտնել է, որ հուլիսի 7-ին Հորմուզի նեղուցում երեք բեռնանավի թիրախավորմանն ի պատասխան Վաշինգտոնը շատ ծանր հարվածներ է հասցրել Իրանին։ Նրանց յուրաքանչյուր հարվածին մենք կպատասխանենք 20 հարվածով։ Մենք հաղթելու շատ ձևեր ունենք, բայց ռազմական առումով արդեն հաղթել ենք։ Նրանք շատ են ցանկանում գործարք կնքել։ Քիչ առաջ զանգահարել էին։ Նրանք գործարք են ցանկանում, բայց ես վստահ չեմ, որ արժե նրանց հետ գործարք կնքել։ Չգիտեմ, արդյոք նրանք կհարգեն այդ գործարքը։ Ավելի վաղ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովի ընթացքում Թրամփը հայտարարել էր, որ չի ցանկանում գործ ունենալ Իրանի հետ։ Հրադադարի ռեժիմն այլևս ուժ չունի և բանակցություններն ավարտված են։ Ի պատասխան ամերիկյան նոր հարվածների Իրանը կրկին թիրախավորել է Բահրեյնում և Քուվեյթում ամերիկյան ռազմաբազաները և օբյեկտները։ Մասնավորապես Քուվեյթում հարված է հասցվել Փեթրիոտ հակահրթիռային պաշտպանության համակարգի, Բահրեյնում ամերիկյան բանակի համար նախատեսված վառելիքի պահեստի։ Կատարում էլ, ըստ իրանական կողմի, թիրախավորվել է արբանյակային ալեհավաք։ Հուլիսի 8-ին Իրանի արտգործնախարարությունը հայտարարել էր, որ Իրանի դեմ գործողություններում տարածաշրջանի երկրների կողմից ցանկացած աջակցություն կդիտարկվի որպես հանցակցություն։ Իրանի խորհրդարանի խոսնակ Մոհամմադ Բաղեր Ղալիբաֆը հայտարարել է, որ ամերիկյան հարվածներն անպատասխան չեն մնա։ Ամերիկայի Միացյալ Նահանգները դեռ չի հասկացել, որ ճնշումներն ու խոստումների դրժումն այլևս չեն մնում առանց հետևանքների։ Թույլ տվեք հստակեցնել, եթե դուք հարվածեք, պատասխան հարված կստանաք։ Անիմաստ քայլեր մի արեք, այլապես ավելի խորը կընկղմվեք։ Հորմուզի նեղուցը կվերաբացվի միայն Իրանի կողմից սահմանված պայմաններով, ոչ թե Ամերիկայի Միացյալ Նահանգների սպառնալիքների ներքո։ Ռազմական գործողությունների վերսկսման ֆոնին նավթի գինը կրկին բարձրացել է։ ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարը մտահոգություն է հայտնել հարվածների կապակցությամբ և ապաէսկալացման կոչ է արել։ Ըստ Անտոնիո Գուտերեշի, լայնածավալ հակամարտության վերսկսումը կարող է աղետալի հետևանքներ ունենալ տարածաշրջանի երկրների միջազգային խաղաղության ու անվտանգության և համաշխարհային տնտեսության համար։ Սյուզաննա Չրաղյան, Լուրեր։